Խարբերցի պապի ժառանգած արտաքինն առաջին իսկ պահից հուշում է Փոլ Բիլզերյանի հայկական արմատների մասին։ Նա ծնվել է Միացյալ Նահանգներում, ցեղասպանությունից փրկված Բիլզերյանների մեծ գերդաստանի շարավիղներից է։ Ցավով է նշում, որ չգիտի հայերեն ոչ մի բառ, շեշտում է, որ առայժմ չգիտի, բայց մտադիր է առաջիկայում հայերեն սովորել, Հայաստան այցելել և հայաստանի քաղաքացիություն ստանալ։ Հենց այդ նպատակով Մասաչուսեթսից, որտեղ ապրում է այժմ, ժամանել է Լոս Անջելես հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունում քաղաքացիության փաստաթղթերը լրացնելու և այդպիսով հոր մահճի մոտ տված խոստումը կատարելու համար։ She made her son promise that he would get to Armenia. Հորս մայրը ցեղասպանությունից հրաշքով է փրկվել ու հասել Միացյալ Նահանգներ։ Նա իր որդուն պատգամել էր անպայման այցելել Հայաստան։ Հայրս 90-ականների վերջին կատարեց խոստումը։ Այն ժամանակ ցավոք շատ էի զբաղված եւ չկարողացա միանալ նրան, սակայն հորս մայից առաջ խոստացա, որ անպայման ես էլ մի օր կայցելեմ Հայաստան։ Դա նաեւ ցեղասպանությունից փրկված իմ տատի ամենամեծ ցանկությունն էր։ Այժմ նպատակ ունեմ դառնալ հայաստանի քաղաքացի, այդպիսով կփակեմ ընտանեկան անկատար խոստումների շղթան։ Հայաստանի քաղաքացիություն ստանալու առիթով Փոլ Բիլզերյանը վերջերս է սկսել փորփրել մեծ գերդաստանի արխիվները՝ կինը ամերիկուհի թերին, ամուսնու հարազատների հիշողությունների, լուսանկարների ու հարյուրամյա նամակների հիման վրա վերականգնել է Բիլզերյանների գերդաստանի պատմությունն ու կազմել տոհմածառը։ Թե ինչպես է ցեղասպանության ժամանակ կոտորվել գերդաստանի մեծ մասը, ողջ մնացածները սփռվել են աշխարհով մեկ, Չինաստանից մինչև Ամերիկա, այդ ամենի մեջ Փոլ Բիլզերյանն ինքն էլ շատ նորություններ է բացահայտել իր ընտանիքի պատմությունից։ And it was because of his father. Նույնիսկ հայրս շատ բան չգիտեր մեր ընտանիքի մասին, տատս ու պապս ոչինչ չէին պատմում, դաժանանցյալի մասին, անմարդկային տառապանքի, հարազատների, կորստի ցավի մասին ոչ ոք չէր խոսում։ Շատ ծանր է տպավորությունը, երբ նայում ես մեր տոհմածառին։ Մեծ տատս, պապս իրենց քույր եղբայրներով սպանվել են, մեծ ընտանիքից փրկվել է միայն տատս, հասել Միացյալ Նահանգներ ու ընտանիք կազմել։ Հետաքրքրական է, որ 70 տարի ապրելով այստեղ նա այդպես էլ չհամաձայնեց սովորել անգլերեն։ Համոզված էր, որ եթե անգլերեն խոսի, կկորցնի իր կապն իր արմատների, Հայաստանի ու հայկական մշակույթի հետ։ Իսկ պապս միշտ հորդորում էր առաջ քայլել ու հետ չնայել անցյալին։ Բոլոր նրանց, ում ընտանիքում դեռ կան մեծահասակներ, խորհուրդ եմ տալիս, խոսեք նրանց հետ, վերականգնեք նրանց պատմությունը, որը մեր ժողովրդի անցյալի մասնիկ է։ Now we look forward. Պատմությունը մեծապես կախված է այն գրողից, ասում է Փոլ Բիլզերյանը։ Ստենֆորդում քաղաքագիտություն ուսումնասիրելու տարիներին հասկացել է, որ կախված հեղինակից այն կարող է լինել ճշգրիտ եւ ոչ այնքան։ Նաև անհատական օրինակներով է պատմությունը ճշգրտվում։ Հայերի ցեղասպանության մանրամասներն արձանագրելն ու պահպանելը նրա կարծիքով առավել կարևոր են, քանի դեռ Թուրքիան ու ամբողջ աշխարհը չեն ճանաչել ցեղասպանությունը։ One of the things that America sometimes forgets is that it stands there as a symbol. Միացյալ Նահանգները թերևս անտեսում է մի հանգամանք, որ դարձել է ազատության և դեմոկրատիայի խորհրդանիշ։ Ես շրջել եմ աշխարհում և համոզվել, որ մարդիկ իրոք Միացյալ Նահանգները դիտում են իբրև ազատության փայլ ու օրինակ։ Այդ իմաստով այս երկիրը հատուկ պատասխանատվություն ունի հայերի ցեղասպանության ճանաչման գործում։ Եթե դա արվել է Գերմանիայի դեպքում, ինչու նույնը չանել Թուրքիայի պարագայում, որքան էլ այդ երկիրը դաշնակից համարվի։ Հուսով եմ դա մի օր տեղի կունենա ոչ միայն հանուն հայերի, այլև հանուն թուրքերի ավելի լավ ապագայի։ Բիլզերյանների ընտանիքում այժմ Հայաստան մեկնելուն են պատրաստվում, եթե ոչ ամռանը, ապա աշնան սկզբին հաստատ կմեկնեն։ Տիկին Թերին ասում է, որ ամուսինը հասցրել է շատ գրքեր կարդալ Հայաստանի մասին և սպասում է սեփական աչքով տեսնել երկիրը։ Այս ամենը շատ կարևոր է նրա համար, նախ որովհետև այդպիսով նա իրեն իր մեծ հայկական ընտանիքի մի մասն է զգում։ Հայաստանը նրա համար միշտ իր ընտանիքն է եղել։ Եվ երբով դա թույլ է տալիս կապված լինել իր ինքնության հետ, որով հպարտանում է և ուրախ է, որ նույնիսկ իր ազգանունը բոլորին հուշում է, որ ինքը հայ է։ Փոլ Բիլզերյանը պատմում է, որ 1989 թվականին, երբ ղեկավարում էր միջուկային էներգիայի սիմուլատորներ արտադրող գործարանը, որի հետ ԽՍՀՄ գործարք ուներ, Գորբաչովի հորդորով նրան հրավիրել են Մոսկվա մասնակցելու կենտրոնացված տնտեսության ազատականացումը մեղմացնող քաղաքականության մշակմանը, այն ժամանակ մերժել է։ If we could see Armenia basically Այնինչ չեմ արել ԽՍՀՄ տնտեսության համար, այսօր պատրաստ եմ անել Հայաստանին աջակցելու համար։ Հայաստանի տնտեսությունն այժմ զարգացնելու կարիք կա։ Դա հնարավոր է անել Միացյալ ուժերով։ Հորս, եղբորս ու ինձ հանդիպած շատ հայերի օրինակով գիտեմ, որ հայն աշխատասեր է, ընտանիքի հետ կապված եւ ունի գործարարի բնատուր շնոր։ Եթե ամեն հայ մի բանով փորձի օգնել, ապա Հայաստանի ապագան շատ լավը կլինի։ Միացյալ Նահանգներում շատ հայեր եմ տեսնում, ովքեր կապված են Հայաստանի հետ, սիրում են երկիրը։
Եթե այդ սերը վերածվի նաև երկրի տնտեսության օգնելու ցանկության, ապա կարճ ժամանակում հնարավոր է զարգացնել Հայաստանը եւ օգնել շատ տարապանք տեսած ժողովրդին։ American Armenians have an enormous connection to Armenia. Պոլ Բիլզերյանն այժմ ներգրավված է աշխարհի թեժ կետերում մարդկանց օգնության հասնող մի կազմակերպության աշխատանքում։ Մտադիր է այդ կառույցի միջոցով աջակցել սիրահայերին, ընտանիքները դուրս բերել կրակի տակից։ Իսկ թե ինչով կարող եմ օգտակար լինել Հայաստանին, ինքս էլ դեռ չգիտեմ, ասում է Պոլ Բիլզերյանը։ Թերևս կորոշի Հայաստան կատարելիք առաջին այցից հետո։ Լիլիթ Սեթրակյան, Գարիկ Վարդանյան, Առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։